Հինթաղեր խցաբերդհատվածից ինը զինվորի մարմին է դուրս բերվել, պաշտպանության բանակը փորձում է պարզել նրանց զոհվելու հանգամանքները։ Հին շենը հաջողվել է ապաշրջափակել, միջամտել են ռուս խաղաղապահները։ Ինչ աշխատանքներ են տարվում Սյունիքի սահմաններին և ինչ ծրագրեր են իրականացվելու հետպատերազմական խնդիրների լուծման համար, որոշումներ կառավարության նիստում։ Ինչու պատերազմը սկսվեց հենց այս պահին, Թուրքիան ինչու էր օգնում Ադրբեջանին, արդյոք կարող է ավելանալ ռուս խաղաղապահների թիվը, Պուտինն ամենամյա ասուլիսում անդրադարձել է Լեռնային Ղարաբաղի խնդրին։ Արդյոք Սյունիքի սահմանային դիրքերից նահանջ է լինելու բողոքի ակցիա կապան տանող միջպետական ճանապարհի վրա։ Անհետ կորած զինվորների հարազատները շարունակում են տեղեկություն պահանջել, ակցիաներու հանդիպում պաշտպանության նախարարությունում և Շիրակի մարզպետարանում։ Ընդդիմության հերթական երթը իշխանության հրաժարականի պահանջով ակցիան անցել է Թումոյից դեպի մայրաքաղաքի կենտրոն։ Ով և ինչ նպատակով է ծեզել Արարատ Միրզոյանին, ազգայնամտանգության ծառայությունը ձայնագրություններ է հրապարակել նոյեմբերի 10-ի գիշերը տեղի ունեցած դեպքերի առնչությամբ։ Արդյոք Պուտինը պատվաստվել է կորոնավիրուսի դեմ, կային արդյոք Նավալնիին թունավորելու պատճառներ, Հորիզոնն առանձնացրել է Պուտինի ասուլիսում հնչած ամենահետաքրքիր հարց ու պատասխանները։ Մակրոնի թեստը դրական է, Ֆրանսիայի նախագահը վարակվել է կորոնավիրուսով։ Հորիզոնի գլխավոր թողարկումն է, բարև ձեզ։ Երեք ռուսական խաղապահ զորախումբը Արցախի պաշտպանության բանակին է փոխանցել նախնական տեղեկություններով հին թաղեր խծաբերդ ուղղությամբ տեղակայված հայկական մարտական դիրքերի մերձակատարածքում հայտնաբերված 9 հայ զինծառայողի մարմին։ Ըստ պաշտոնական հաղորդագրության նրանց զոհվելու հանգամանքները դեռևս անհայտ են։ Արցախի պաշտպանության նախարարությունը իրականացնում է անհրաժեշտ գործողություններ նրանց ինքնությունը և զոհվելու հանգամանքները պարզելու ուղղությամբ։ Երեք ադրբեջանական ուժերը փորձել էին հայկական կողմի նկատմամբ ճնշում գործադրել Բերդաձորի ենթաշրջանի հին շեն տանող ճանապարհի վրա հենակետ դնելով, սակայն ռուսական խաղապահների միջամտության արդյունքում հաջողվել է ճանապարհից հեռացնել ադրբեջանական հենակետը և ապաշրջափակել գյուղը։ Կառավարության հերթական նիստը այսօր վարել է փոխվարչապետ Տիգրան Ավինյանը։ Նա տեղեկացրել է, որ գերիների հետագա փոխանակման քայլերի հետ կապված աշխատանքները շարունակվում են։ Ադրբեջանական կողմի հետ բանակցություններ են ընթանում Կարմիր Խաչիև ռուսական կողմի ներգրավվածությամբ։ Օրակարգային հարցերը մեծամասամբ հետպատերազմյան իրավիճակը մեղմելուն են ուղված եղել։ Փոխվարչապետ Ավինյանը գերիների հետագա փոխանակման գործընթացից բացի մինչ օրակարգին անցնելն անդրադառնում է նաև Արցախի Խծաբերդ գյուղի շուրջ ստեղծված իրավիճակին։ Խծաբերդից գերեվարված անձանց տվյալները ճշտվում են, գլխավոր շտաբի պետոնի Գասպարյանն Արցախում է։ Խնդրահարույց միսուղություններից մեկը Սյունիքն է, փոխվարչապետի Սյունիքի սահմանների երկայնքով սահմանապահ զորքերն արդեն իրականացնում են տեղակայման աշխատանքներ, այլ մանրամասներ տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարը հայտնեց։ Այս պահին սահմանապահ զորքերի ուժերը տեղաբաշխում են Հայաստանի Հանրապետության սահմանի երկայնքով և խուսափելու համար տարբեր մեկնաբանություններից և ապատեղեկատվությունից պետք է նշել, որ Հայաստանի Հանրապետության սահմանները բնականաբար ամուր և մեր զինված ուժերի կողմից վերահսկելի են։ Օրակարգից դուրս այսքանից օրակարգում հարցերն էլի պատերազմի հետևանքներին են վերաբերում։ Նախ մեկ չզեկուցվող հարցի մասին, որին փոխվարչապետի առաջարկությամբ արդարադատության նախարարն է անդրադառնում, քաղաքացիական օրենսգրքում փոփոխություններով հստակեցվում է, երբ զինծառայողը կամ քաղաքացին կարող է անհետ կորած ճանաչվել։ Հատկապես եթե ռազմական գործողությունների հետևանքով է կասկածվում, որ անձը անհայտ բացակայող է, այդ դեպքում ժամկետը 3 ամիս է իրադարձությունների ծագման պահից և օրենքը նաև մահացած ճանաչելու հետ կապված կրկին ռազմական գործողությունների արդյունքով պայմանավորված կրճատվում է 1 տարի ժամկետով։ Օրենսդրական այս փոփոխությունը կտարածվի սեպտեմբերի 27-ից ծագած հարաբերությունների նկատմամբ։ Նման քայլանում են, որ անհայտ կորած զինծառայողների հարազատները հիմնադրամներից հատուցում ստանան ավելի սեղմ ժամկետներում։ Աջակցության միջոցառում է հաստատվում պատերազմի հետևանքով տեղահանված և Հայաստանում գտնվող գործազուրկ արցախցիների համար։ Աջակցության հնարավորություն կտրվի նրանց աշխատանքային փորձ ձեռք բերելու նպատակով։ Միջոցառումը ենթադրում է մինչև 3 ամիս ժամկետով գործազուրկ անձանց հնարավորություն տալ գործատուների մոտ անցնել որոշակի աշխատանք, այսպես կոչված պրակտիկայի, որի դիմաց այդ քաղաքացիները կվարձատրվեն 100,000 դրամի չափով
Միջոցառման շահառուները կարող են դիմել զբաղվածության գործակալություններ ծրագիրն ու կարգը հաստատելուց հետո։ Մինչ այդ, սակայն, ևս մեկ ժամանակավոր աջակցության ծրագիր, որը մինչև 3 ամսով հասարակական աշխատանքի կազմակերպման վարձատրության միջոցառում է։ Համայնքներում տեղի ունեցող փոքր աշխատանքները, որոնք չեն գերազանցում մինչև 2 միլիոն դրամը, համագործակցում է նախարարությունը համայնքների հետ։ Նման միջոցառումներում ներգրավում են հիմնականում գյուղաբնակ համայնքների բնակիչները, որոնք վարձատրվում են նման օժանդակ աշխատանքներ կատարելու համար մեկ աշխատանքային օրվա համար 8000 դրամի չափով։ Աջակցման հաջորդ ծրագիրը ռազմական գործողությունների հետևանքով վնասված կամ խեղում ստացած զինծառայողներին է վերաբերում։ Նոր որոշվում ռազմական գործողությունների հետևանքով վնասված կամ խեղում ստացած զինծառայողներին մինչև հիմնադրամի շահառու դառնալը հիմնադրամից վճարվող գումարը կավելացվի ամսական 200 000 դրամով և կկազմի 300 000 դրամ։ Մեկ այլ ծրագրով պետությունը կաջակցի նրանց, ովքեր պատերազմի հետևանքով տեղահանված արցախցիներին են հյուրընկալել։ Կստանան փոխհատուցում Հայաստանի Հանրապետությունում յուրաքանչյուր չափած անձի հաշվարկով 30 000 դրամի չափով, Արցախի Հանրապետությունում 45 000 դրամի չափով։ Ի տարբերության նախորդ միջոցառման, այս ծրագիրը 3 ամսով է։ Հյուրընկալության այս և նախորդ միջոցառումների շահառուները կարող են արդեն դեկտեմբերի 25-ից դիմել էլեկտրոնային եղանակով, 90 000 մարդ արդեն դիմել է աջակցության, մոտ 85 000-ը ծանուցվել են աջակցություն ստանալու համար, մոտ 60 000 քաղաքացի էլ արդեն փաստացի ստացել է գումարը, մյուսների մասով աջակցության տրամադրումն ընթացքի մեջ է։ Աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարն ասելիք ուներ նաև այլ հարցի վերաբերյալ, որը չզեկուցվող էր։ Առաջարկեց տնտեսագիտական համալսարանի ռեկտորի պաշտոնում Դիանա Գալոյանի ընտրության արդյունքները հաստատելու մասին որոշումը զեկուցվող դարձնել, իսկ ասելիքն այն էր, որ չշտապեն, կարծում է, առնվազն հավելյալ ուսումնասիրության անհրաժեշտություն կա այս հարցի շուրջ, հաշվի առնելով դրա վերաբերյալ եղած ու նաև ընթացքի մեջ գտնվող դատական գործընթացները։ Կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարը, սակայն, համաձայն չէր։ Մենք պարտավոր ենք վերջակետ դնել այդ գործընթացին, վերջակետը հաստատել կամ չհաստատել արդյունքը ընտրության։ Չհաստատելու որևիցե ֆորմալ հիմք, մենք խոսում ենք միայն փաստաթղթային փաթեթի շրջանակներում, այս պահին որևիցե հիմք գոյություն չունի։ Աշխատակազմի տեսակետը իրավական տեսանկյունից համընկնում է նախարարի տեսակետի հետ, բայց քանի որ Մեսրոպ Առաքելյանի կողմից հարցը բարձրաձայնվել է, փոխվարչապետն առաջարկեց այն հանել օրակարգից և քննարկում կազմակերպել։ Եվ վերջում մեկ որոշման մասին. Լորին նոր մարզպետ ունի։ Նախկինում փոխմարզպետ, ապա պատգամավոր աշխատած Արամ Խաչատրյանն այսուհետ կղեկավարի մարզը։ Վահագն Հակոբյան, Հորիզոն։ Այսօր Ռուսաստանում կայացել է Վլադիմիր Պուտինի ամենամյա մամուլի ասուլիսը։ Ռուսաստանի նախագահը պատասխանել է Ղարաբաղյան հակամարտության մասին 10 գործակալության հարցերին։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի ամենամյա մեծ ասուլիսն այս տարի լուրջ փոփոխությունների էր ենթարկվել։ Այս դահլիճում, եթե անցած տարի հավատարմագրվել և ներկա էին մոտ 2000 լրագրողներ, ապա այս տարի լրագրողների թիվը այստեղ հասնում էր ընդամենը 250-ի, բայց փոխարենը նման լրատվական կենտրոններ ձևավորվել էին Ռուսաստանի տարբեր քաղաքներում, այնպես որ մարզային լրագրողները նույնպես հնարավորություն ունեին իրենց հարցերը ուղղել Ռուսաստանի նախագահին։ Ավելացել էր նաև այսպես կոչված ուղիղ կապի ձևաչափը, երբ քաղաքացիները իրենց հարցերն են ուղղում Վլադիմիր Պուտինին։ Բնականաբար մեզ հուզող հարցը Արցախում տիրող իրավիճակն է, որի մասին հայ լրագրողներին, ոչ էլ ադրբեջանցիներին և թուրքերին չհաջողվեց հարցուղել Ռուսաստանի նախագահին, փոխարենը դա արեցին մեր ռուս գործընկերները, և Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը բավական ծավալուն պատասխանեց այդ հարցերին։ Պատերազմը սկսվելու նախադրյալները օբյեկտիվ էին, թե կարելի է մեղադրել կողմերից մեկին, կամ գուցե արտաքին միջամտությունն է իր ազդեցություն ունեցել հենց այս պահին ու այսպես կտրուկ գործողություններ սկսելու համար։ Պուտինը չի կարծում, որ արտաքին ազդեցություն է եղել։ Հետևաբար լրագրողի առաջին հարցին պատասխանում է. Почему именно сейчас это произошло? Ну, ինչու հենց հիմա դա տեղի ունեցավ։ Իրավիճակը դուրս էր եկել վերահսկողությունից, այդ լարվածությունը տևել է երկար տարիներ, չեմ կարծում, թե դա տեղի է ունեցել արտաքին ինչ-որ միջամտության պատճառով։ Բազմիցս տեղի են ունեցել բախումներ, փոխհրաձգություն և փոքր ընդհարումներ, և ի վերջո այդ ամենը վերածվեց ռազմական բախման։ Ռուսաստանի դիրքորոշումը միշտ այն էր, որ մենք պետք է առանց արյունարեղության հասնենք պայմանավորվածությունների։ Այդպիսին էր մեր դիրքորոշումը նաև Մինսկի խմբի շրջանակներում, որտեղ համանախագահներ են Ռուսաստանը, Միացյալ Նահանգները և Ֆրանսիան։
Մենք երկար տարիներ ելել ենք նրանից, որ Ադրբեջանին պետք է վերադարձվեն 7 շրջանները։ Լեռնային Ղարաբաղի կարգավիճակը պետք է մնա անփոփոխ, այսինքն պետք է պահպանվի ստատուս քվոն, բայց պարտադիր պահպանվի Լեռնային Ղարաբաղի և Հայաստանի միջև կապի հնարավորություն, որի համար անհրաժեշտ էր ստեղծել Լաչինի միջանցքը։ Հակամարտությունը, որն ուներ երկու կողմ, անմիջականորեն միջամտեց Թուրքիան, պատերազմի թեժ պահին աջակցելով Ադրբեջանին։ Այս դիտարկմանն ի պատասխան Ռուսաստանի նախագահն արձագանքում է, ինչպես Թուրքիանը հայտարարել, իրենք պաշտպանել են Ադրբեջանի իրավունքը, մասնավորապես 90-ականներին, այսպես ասած, օկուպացված տարածքների վերադարձի համար։ Իսկ միջազգային իրավունքի տեսանկյունից այդ տարածքները Ռուսաստանի նախագահի կարծիքով հանդիսանում էին Ադրբեջանի տարածքի մաս։ Պուտինի կարծիքով իրավիճակն ավելի բարդ է, քան կարող է թվալ առաջին հայացքից, և անդրադառնում է ազգային հողի վերապահումներին. Корни в этническом конфликте, который начался Հակամարտության էթնիկական արմատները սկսվել են Սումգայիթից, հետո տեղափոխվել Լեռնային Ղարաբաղ։ Այստեղ յուրաքանչյուր կողմ ունի իր ճշմարտությունը։ Լեռնային Ղարաբաղի հայերը մշտապես զենք են վերցրել, որպեսզի պաշտպանեն իրենց կյանքն ու արժանապատվությունը։ Այս ամենի արդյունքում էր ստեղծվել իրավիճակ, որը Պուտինի կարծիքով հանգեցրեց պատերազմի։ Այնուհետ Ռուսաստանի նախագահն անդրադառնում է Եռակողմ հայտարարության կետերին։ Ամենակարևորը համարում է այն, որ արյունահեղությունը դադարեցվել է, նաև ընդգծում, որ ըստ փաստաթղթի կողմերի զինված ուժերը պետք է կանգ առնեին իրենց զբաղեցրած դիրքերում, սակայն սրա հետ կապված առաջ են գալիս մի շարք հարցեր։ Стали там, где они стояли на момент подписания. Զինված ուժերը կանգ են առել այնտեղ, որտեղ գտնվել են ստորագրման պահին։ Սա առաջ է բերել որոշ բարդություններ ենթակառուցվածքային առումով, ընդ որում եւ ադրբեջանական եւ հայկական կողմերի համար, բայց սա պետք է հանգիստ կարգավորել բանակցային գործընթացի ընթացքում, քանի որ այս երակողմ հայտարարությունը տալիս է բոլոր հիմքերն ու հնարավորությունները, որովհետեւ այնտեղ նշվում է, որ հաշտեցման հասնելուց հետո հաջորդ փուլը պետք է լինի տարածաշրջանում հարաբերությունների լիակատար կարգավորումը, տնտեսական եւ ենթակառուցվածքային հնարավորությունների բացահայտման։ Դա վերաբերում է նաև ավտոմոբիլային հաղորդակցությանը։ Դա վերաբերում է եւ Նախիջևանին, վերաբերում է եւ Հայաստանի հյուսիսի եւ հարավի միջև հաղորդակցությանը։ Պուտինը հույս է հայտնում, որ կրակի դադարեցման պայմանավորվածությունը եւ բանակցային գործընթացը կպահպանվի, անկախ նրանից, թե ինչ շրջանակներում կլինեն դրանք։ Նա անդրադառնում է նաեւ միջազգային գործընկերների քայլերին։ Ну, и мы очень рассчитываем на то, что Մենք հույս ունենք, որ միջազգային միջնորդները խոսքից գործի կանցնեն եւ կսկսեն օգնել մարդկանց, որոնք դրա կարիքն ունեն։ Առաջին հերթին Արցախ վերադարձող փախստականների եւ ոչ միայն Ռուսաստանը դա կանի։ Այնտեղ օգնություն ուղարկելով, այլ նաեւ միջազգային կազմակերպությունները կսկսեն գործել։ Մենք մեր կողմից պատրաստ ենք շարունակել այս աշխատանքը։ Եթե խախտվի կրակի դադարեցման ռեժիմը, տարածաշրջանում իրավիճակը դարձյալ ապակայունանա, այդ դեպքում ինչ է անելու Ռուսաստանը, հետաքրքրվում է լրագրողը, հարցնելով, որքանով է հնարավոր խաղաղապահների թվականակի ավելացում։ Что касается увеличения количества наших миротворцев, то это возможно, но հնարավոր է, բայց միայն բոլոր կողմերի հետ համաձայնությամբ, այդ թվում Ադրբեջանի, քանի որ մենք ի սկզբանե քննարկել ենք մեր խաղաղապահների թիվը, այդ թիվը համաձայնեցված է։ Պուտինի կարծիքով ամեն դեպքում դա զուտ տեխնիկական բնույթի խնդիր է և ըստ անհրաժեշտության հնարավոր է համաձայնության հասնել։ Բարթուհի Արզումանյան, Վահե Ավանեսյան, Հորիզոն։ Թեմային հետևել է Արտյոմ Երկանյանը, Արտյոմ, նախ առանձնացնենք ամենակարևոր հատվածը Պուտինի ասուլիսի։ Ես ինքս ինձ համար 7 կետ եմ առանձնացրել, որոնք ըստ իս մեկնաբանության կարիք այնուամենայնիվ ունեն։ Առաջինը, թեև Պուտինը հիշատակեց, որ ոչ միայն Ղարաբաղը շրջապատող 7 շրջանները, այլ նաև հենց բուն Արցախը եւս միջազգայինորեն պետք է համարվեն Ադրբեջանի տարածք, այնուամենայնիվ որոշակի դրական բան կար իր խոսքերում, մասնավորապես այն, որ նա հաստատել է, որ մեջբերում եմ իրավիճակը ավելի բարդ է, կամ պարզապես միջազգային իրավական նորմերն են։ Այսինքն դրանով ակնարկել է, որ այնուամենայնիվ տարածքային ամբողջականությունը չի կարող լինել միակ սկզբունքը, որի հիման վրա հետագայում պետք է լուծվի արցախյան խնդիրը վերջնականապես։ Երկրորդը, Վլադիմիր Պուտինը փաստորեն հաստատել է, որ Ղարաբաղյան շարժումը ըստ էության ի սկզբանե եղել է ազգային ազատագրական պայքար, որի հիմքում եղել է ինքնապաշտպանության բնազդը։ Նա հիշեցրել է, որ ամեն ինչ սկսվել է Սումգայիթից եւ այնուհետ նոր տեղափոխվել Արցախ, եւ որ հայերը զենք են վերցրել պաշտպանելու իրենց կյանքն ու արժանապատվությունը, դա կարևոր է։ Երրորդը, ի տարբերություն Իլհամ Ալիևի, որը հրապարակայինորեն հայտարարել էր, որ
ոչ մի կարգավիճակի հարց այլևս չկա եւ չի լինելու, Վլադիմիր Պուտինը շատ հստակ ասել է այն մասին, որ Արցախի կարգավիճակի հարցը անպայման քննարկվելու է, պարզապես դեռ անորոշ փուլում, իսկ առայժմ պետք է արձանագրվի այն կարգավիճակը, որը փաստացի Արցախը ունի եւ ստատուս քվոն պահպանվի։ Դա եւս ակնհայտորեն հակասում է Ալիևի պատկերացրածներին, ընդ որում հատուկ հնդգծել է Լաչինի Միջանցքի կարգավիճակը։ Չորրորդը, Պուտինը հաստատել է, որ Թուրքիան ուղղակի կամ անուղղակի ձևով մասնակցելու է Ղարաբաղյան խնդրի լուծմանը։ Եվ Վլադիմիր Պուտինը ի սկզբանե անտեսել է Թուրքիայի դեստրուկտիվ դերը Ղարաբաղյան հակամարտության հարցում, հայտարարելով, որ պատերազմը սկսվել էր առանց արտաքին միջամտության, իսկ չի նկատում Թուրքիայի որևէ դեր այստեղ։ Ավելին ակնարկում է, որ թուրքերի տրամաբանությունը իրեն համար իր համար հասկանալի է, քանի որ ըստ իրենց նրանք պաշտպանում են, մեջբերում են Ադրբեջանի արդար ուրեմն գործը, Պուտինն էլ էր մեջբերում ըստ էության իրենց խոսքերը։ Հինգերորդը, որը շատ կարևոր է, Վլադիմիր Պուտինը հաստատել է, որ մենք ճիշտ ենք հասկացել Եռակողմ հայտարարության տեքստը, որում ասվում էր, որ կողմերը պետք է պահպանեն իրենց դիրքերը այն կետերում, որտեղ նրանք եղել են լույս 10-ի գիշերը։ Եթե այդպես է, ուրեմն մենք ճիշտ ենք հասկանում, որ հին թաղերը, Խցաբերդը եւ Սյունիքին հարող այդ շրջանները, որոնք վերահսկվում էին հայկական ուժերի կողմից, այսօր եւս եւ վաղը նույնպես պետք է հայկական լինեն։ Այդ իմաստով դեռևս որոշակի պարզաբանելու անհրաժեշտություն չկա, քանի որ հարցի կան հարցեր, որոնց պատասխանը դեռ չկա։ Վեցերորդը հաստատեց, որ եթե Ադրբեջանը չցանկանա, Ռուսաստանը չի կարողանա ավելացնել խաղաղարար զինվորականների քանակը, այսպիսով Ադրբեջանը այստեղ վետոյի իրավունքը պահպանելու է։ Եվ վերջինը, որը կարծում եմ ամենակարևորն է, փաստորեն Վլադիմիր Պուտինը անտեսել է Մինսկի խմբի եւ համանախագահների դերը ընդհանրապես։ Այդ երկար պատասխանի ընթացքում ընդամենը մեկ անգամ է հիշել Մինսկի խմբի մասին, այն էլ միայն նպատակ ունենալով հիշեցնել, որ Մինսկի խմբի համանախագահ որպես Ռուսաստանը ունեցել է նույն դիրքորոշումը, որը այսօր ունի որպես ըստ էության միակ միջնորդ։ Ավելին քննադատել է Մինսկի խմբի մյուս համանախագահներին, հայտարարելով, որ հույս ունի, որ մյուս միջնորդները ևս կսկսեն օգնել, իրական օգնություն ցուցաբերել նրանց, ովքեր այդ օգնության կարիք ունի, եւ վերջապես կասկածի տակ է դրել նույնիսկ այն, որ Ղարաբաղի հարցի, Ղարաբաղի կարգավիճակի վերջնական հարցը քննարկվելու է Մինսկի խմբի ձևաչափով։ Նա հայտարարել է, որ հույս ունի, որ կողմերին կհաջողվի բանակցությունների սեղան նստել, եւ կարեւոր չէ դա կլինի Մինսկի խմբի միջնորդների ներկայությամբ, թե Ռուսաստանի միջնորդությամբ, այսինքն նույնիսկ դա է հարցականի տակ։ Արդյոմ, արդյոք սրանից պետք է ենթադրել, որ Մոսկվան ձգտելու է ընդհանրապես Մինսկի խումբը գործընթացից հանել։ Դե ակնհայտ է, որ այդ գործընթացը արդեն իրականացվում է, եւ Իգոր Պապովի բացակայությունը Մինսկի խմբի համանախագահների վերջի այդ այցի ընթացքում դրա մասին է, կարծում եմ, վկայում, եւ արժի այսինքն համեմատել Վլադիմիր Պուտինի այսօրվա խոսքերը Մարիա Զախարովայի երեկվա խոսքերի հետ, երբ նա ասել էր, որ ոչ միայն Մինսկի խումբը, այլ նաև միջազգային այլ կառույցներ ևս զբաղվում են Ղարաբաղյան խնդրով։ Մինչդեռ ընդամենը 2-3 ամիս առաջ Ռուսաստանը հայտարարում էր, որ միայն Մինսկի խումբն է, որ ունի միջազգային մանդատ խնդրով զբաղվելու։ Եվ նաև Մարիա Զախարովան ասել է, որ միջազգային կառույցները զբաղվելով խնդրով պետք է գործակցեն այն երկրների հետ, որոնք կողմ են հանդիսանում խնդրի։ Սա կարելի է անկալել որպես ակնարկային մասին, որ եթե Մինսկի խմբի համանախագահները իրենց ծառայությունը առաջարկում են, բայց այդ ծառայությունները պահանջված չեն այս կամ այն կողմից, դա պետք է հաշվի առնեն։ Հիշեցնեմ, ըստ էության Ալիևը հայտարարեց, որ Մինսկի խմբի ծառայությունների անհրաժեշտությունը այլևս չի նկատում, ասելով, որ Ադրբեջանը եւ Վլադիմիր Պուտինը խնդիրը լուծել են առանց Մինսկի խմբի։ Արդյոք եթե Մոսկվան այդպես է դիտարկում, ապա Միացյալ Նահանգները ամեն դեպքում ձգտում է Մինսկի խմբի դերակատարման մասին հիշեցնել։
Այո, եթե այդ մասին է քրքին վկայում ԱՄՆ պետքարտուղարի օգնական Կլարկ Կուպերի վերջին հայտարարությունը, որը հայտարարել էր, որ Ռուսաստանի դերը խնդրում կարող է դեստաբիլիզացիայի բերել եւ անհապաղ կոչ է արել վերսկսել Մինսկի խմբի նախագահների համանախագահների ձևաչափով բանակցությունները։ Իհարկե Միացյալ Նահանգների ինչպես եւ Ֆրանսիայի մտահոգում է այն, որ Մինսկի խմբը երրորդ պլան է մղվում եւ այդ իմաստով այդ ամերիկացի եւ ֆրանսիացի համանախագահների շահերը բախվում են Ադրբեջանի շահերի հետ, քանի որ Ալիևը փաստորեն իրենց մատով դեպի դուրն է ցույց տվել, բայց ակնհայտ է, որ Մինսկի խմբի դերը տրանսֆորմացիա է ենթարկվելու։ Դա չի նշանակում, որ Ռուսաստանը բարձրացնելու է Մինսկի խմբի լուծարման հարցը, ամենևին էլ ոչ, պարզապես ուզես թե չուզես, այդ խմբի առաքելությունը փոխվելու է եւ ավելի շատ խումբը ունենալու է վերահսկվող ինչ որ այդպիսի ASEAN-ի մեխանիզմ, իրավասություն, եւ Ռուսաստանի համար կարեւոր կլինի, որ Մինսկի խումբը խաղա արդեն կայացրած որոշումների միջազգային լեգիտիմացման այդ դերը եւ մեխանիզմը։ Հավանաբար դա իրատեսական է։ Շնորհակալություն Արտյոմ, այլ թեմաներ դադարից հետո։ Շարունակում ենք թողարկումը։ Սյունիքի մարզում իրավիճակը այսօր լարված է եղել։ Մեծ թվով քաղաքացիներ մեքենաներով փակել են դեպի Կապան տանող միջպետական ճանապարհը եւ Հայաստանի Հանրապետության իշխանություններից, պաշտպանության նախարարությունից կամ ռուս խաղաղապահներից անվտանգության երաշխիքներ են պահանջել։ Հավաքվածների թվում եղել են զինվորական համազգեստով քաղաքացիներ, կամավորներ։ Նրանք նշել են, որ ակցիան քաղաքական որևէ ենթատեքստ չունի։ Իրենց համար միևնույն է, թե ով կտա այդ երաշխիքները։ Ոստիկանության աշխատակիցները փորձել են կարգավորել ճանապարհային երթևեկությունը։ Ավելի ուշ տեղում ակցիայի մասնակիցների հետ է հանդիպել Սյունիքի նորանշանակ մարզպետ Մելիքսետ Պողոսյանը։ Ըստ տարածված լուրերի, սյունեցիներին տեղեկացրել են, որ վաղը մինչև ժամը 17-ը պետք է նահանջեն Կապանի եւ Հարակից բնակավայրերի անվտանգությունն ապահովող դիրքերից, որտեղ հերթապահում են կամավորականները։ Սյունեցիների համոզմամբ այդ նահանջի արդյունքում վտանգվելու է Կապանի օդանավակայանը, հակառակորդի դիրապետության տակ է հայտնվելու Գորիս Կապան ճանապարհի մի հատվածը։ Ես այլ եմ համարում խրամատ։ Եթե մարդ կա, որ սա խրամատ չի համարում, սա էլ է խրամատ։ Ուղղակի մեր խրամատը արդեն անվտանգ չի արդեն։ Եթե անվտանգ էր, հիմա անվտանգությունը ավելի, այսպես ասած, նոսրացավ։ Մինչև էս կանգնել ենք։ Աստղաբաշական թվերը ծախսած պոստեր սարկած, որ կարիք տակ մեզ աղմանակ, այդ հարցը ծուլություն է ասի։ Տամ թորքին տուսկեն, թորքը կեմ մտնի, մեր բլինդաժից մեզ վրա կրակի։ Աս կամա, դե ժամանակին կենուն ասի, թաղոտ, այստեղ պոստը ծարկի։ Կարևոր բանկա պիտի համին։ Մուկ ծույցանող չի, սամր մոտ առաջի անգամը։ Սա անդուլադրելի է, այս առաջի անգամը կյանքում սիտի։ Կինակ սեղանի շուրջ նստենք, հնարավոր չէ, հյուր պետք է հանդիպենք, խոսենք, իշա մեր ժողովրդի անվտանգության։ Դուք կասում եք, ես իմ սամանից եմ տոնուս եմ ուզում։ Ասում եմ, ես ձեզ չեմ խանգարելու։ Մեր սահմանապահ զորքն ա գալիս եւ ծեր սահմանապահ զորքը։ Գալիս ենք նստում։ Եվ ռուսական բանակը դիտակետեր են դնում, որ ցի անտանգությունը բարձրացնի։ Չկա օգյուղի վարչական ղեկավարն է, որ այս պահին մեր յուղն էլ ա գիտեք սահմանամերձը արդեն։ Հիմա մեր իրանք առաջ են գալիս։ Մեզ մենք այսօր նահանջի հրաման ենք ստացել։ Հիմա ուզում ենք հասկանանք այդ կանոնավոր զորքեր։ Երբ հա միջև երբ հա գյուղացին կանգնելու այդ սահմանը պահելու։ Գյուղացին չի կանոնում։ Իսկ երբ հա գալիս կանոնավոր սահմանապահ զորքերն ա կանոնում։ Վաղվանից ռուսական խաղապահ։ Հիմա վաղվանից մենք կարանք մեր գյուղացիներին ասենք, որ արդեն գանտում։ Դից ասած։ Դե սաղս ինչ կա, չտահանձնեք փողեն գնացնեք։ Դե էլ հայ չի մնալու ախր։ Դա ամենասա տասնի պարո մարսպետ։ Էս ով է շնացնելու ստեղ։ Հələ մայ պասեք դες, մենք ով ամնալու ստեղ։ Ով աբերելու բիզնես աճեցնի ստեղ։ Ոչ մեկ։ Չէ պրծնում այս ամեն ինչ։ Հիմա մենք պայքարում ենք նրա համար, որ չպրծնի դա։ Մի քիչ ժոնե բարենպաս դիրքերը մենք մի քիչ Հիմա այս ռիսկի գնալն է ճիշտ, թե խելքով գնալն է։ Խելքով գնալն է ճիշտ։ Դե դրա համար ասում եմ, հանձնաժողով սարկենք, նստենք սեղանի շուրջ։ Դիվանագիտորեն գնալն է ճիշտ։ Մենք խորանանք, ինչ հարցեր բարձրացնենք, թողան պատասխանեմ։ Ուրեմն եթե ո՞նց անենք։ Այլի ասեմ, գոնե ես մի քանի հատված կա, այլի գոնե բան անի։ Է սամանը որ գծել են այն ժամանակ, 3 տարի տևել է։ Իսկ հիմա ինչ որ բանը մի 10 օրվա մեջ մի շաբաթում բանն է, ասեն 5-ը։ Դե թող ոսկի միջինը գտնեն։ Սա տես բանը պատի հարց չի։ Ոստիկանությունը ձեր փառաջում իսկ։ Ձեր ցիկ կտրատի, մենք տես դուշ ենք։
Սյունիքի մարզի մի շարք համայնքների ղեկավարների հետ այսօր հանդիպել է պաշտպանության նախարար Վաղար Շաքարությունյանը։ Համայնքների ղեկավարները արձանագրել են, որ սահմանագծի փոփոխություններով պայմանավորված հակառակորդի թիրախում են հայտնվելու մի շարք բնակավայրեր, այդ թվում նաև մարզկենտրոն Կապանը։ Պաշտպանության նախարարը նշել է, որ սահմանը ճշգրտվում է երկու կողմերի բարձրաստիճան սպաների ներկայությամբ և որ Հայաստանի Հանրապետության տարածքից որևէ մետր չի զիջվելու։ Ընդգծվել է, որ այդ հատվածներում հսկողություն կիրականացնեն ռուս սահմանապահները, որի վերաբերյալ համաձայնությունը արդեն իսկ ձեռք է բերվել և դա լրացուցիչ երաշխիքներ կստեղծի անվտանգային համակարգը ուժեղացնելու համար։ Վաղար Շաքարությունյանը նշել է նաև, որ այս գոտիների անվտանգությունը ապահովելու նպատակով իրականացվում է միջոցառումների ամբողջ համալիր, մասնավորապես ձևավորվում են զինվորական նոր ստորաբաժանումներ, ստեղծվում են նոր ենթակառուցվածքներ։ Պաշտպանության նախարարության շենքի դիմաց էլ այսօր հավաքվել էին Արցախի ժամկետային զինծառայողների մի խումբ ծնողներ։ Նրանց ցանկությունն է եղել հանդիպել նախարարության բարձրաստիճան պաշտոնյաներին և նրանցից ստանալ իրենց հուզող հարցերի պատասխանները։ Հավաքվածները տեղեկացել են, որ վերջին օրերին Թշնամու կողմից հայ զինծառայողների երևարման դեպքեր են գրանցվել։ Մինչդեռ նախորդ հանդիպումների ընթացքում ներկաների խոսքերով իրենց տրվել էին անվտանգության լուրջ երաշխիքներ և նշել, որ իրենց տղաները հիմա ավելի անվտանգ պայմաններում են ծառայում։ Քան պատերազմից առաջ պաշտպանության նախարարությունում ընդունել են ակցիա իրականացնող ծնողներից 3-ին։ Վերջին անգամ, երբ մենք եկանք այստեղ, մեզ տրվեցին անվտանգության երաշխիքներ երեխաների համար, մեր ժամկետային զինծառայողների համար, մեզ հավաստիացրին, որ երեխաները բացարձակապես անվտանգ վիճակում են այնտեղ, նույնիսկ ավելի անվտանգ, քան մինչև պատերազմի սկիզբն էր։ Մենք հիմա հանդիպում ենք նորից պահանջելու նախարարի հետ, որպեսզի հասկանանք, թե ինչ պայմաններում և ինչպես պիտի մեր երեխաները շարունակեն իրենց ծառայությունը։ Հանդիպումից հետո ծնողները մեր նկարահանող խմբին հայտնել են, որ իրենց պահանջները ներկայացրել են, իսկ նախարարության ներկայացուցիչները վստահեցրել են, որ դրանք կքննարկեն և մոտ օրերս կրկին հանդիպում կկազմակերպեն։ Բողոքի ակցիան ավարտվել է, ծնողները կսպասեն հաջորդ հանդիպմանը։ Իսկ Շիրակի մարզի տարբեր տարածաշրջանների ջոկատների կամավորականների հարազատները այսօր պայմանավորվածության համաձայն ժամը 19-ին հանդիպում են ունեցել մարզպետի հետ։ Տիգրան Պետրոսյանը նախ ներկայացրել է այսօր մայրաքաղաքում ունեցած հանդիպումների արդյունքները։ Նա տեղեկացրել է, որ հանդիպումները ունեցել Կարմիր Խաչի գրասենյակի ներկայացուցիչների, Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանի և մարդու իրավունքների եվրոպական դատարանում Հայաստանի Հանրապետության ներկայացուցչի հետ։ Ձեռք բերված պայմանավորվածությամբ վաղը կսկսվի գերեվարված կամ շրջափակման մեջ գտնվող կամավորականների անձնական տվյալների հավաքագրման գործընթացը։ Հանդիպմանը, ինչպես և խոստացվել էր նախապես, ներկա են գտնվել Շիրակի մարզի զինկոմիսարը և Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարության ռազմական ոստիկանության Շիրակի մարզի պետը և Գուսանագյուղի զորամասի հրամանատարը, ովքեր փորձել են պատասխանել ներկաների հարցերին, բայց հստակ պատասխաններ չունենալու պատճառով իրավիճակը լարվել է, իսկ պաշտոնյաները հեռացել են նիստերի դահլիճից։ Ինչի համար եմ ուզում ձեզ դիմեմ։ Իհարկե ձեր ցանկությամբ, մեր լրագրողները որևիցե ձևով ձեր կամքից անկախ ոչինչ չեն անելու։ Եթե այն տեղեկատվությունից, որը հստակ է ներկայացվում, որ վաղը այդ տեղեկատվությունը թյուր ընկալում չընդունվի։ Հեսա։ Չի պերեք, վերցրեք պերեք, ես վաղը Երևան եմ, եթե ինչ պրեն ենք յարեք, ես իմա, եթե քանարդում է ես կունում է, երևի տատարեսն եմ, դուր տվեք, հետով, ապսեք չէ, դեղը, Բարոն քանդապետ, բարոն քանդապետ, հանդիպում եմ ունեցել մարդու իրավունքներ եվրոպական դատարանում ՀՀ ներկայացուցչի հետ, պարոն Պողոսյան հետ, հինգ ընտանիք, ձեզանից հինգը, արդեն փաստաբանների միջոցով փաթեթները տվել է և այդ փաթեթները ուղարկվել են մարդու իրավունքների եվրոպական դատարան։ Հիմա որպեսզի ամեն մարդ ինքը ինքնուրույն չզբաղվի, ես առաջարկում եմ
տվեք մեկ այդ մեզ այդ գործառույթ, այսինքն մենք վաղը առավոտ ժամը 9-ից մինչև ժամը 13:00-ին հավաքենք տեղեկատվություն, ինչ է մեզ պետք։ Տղերքի նկարները, ցանկացած նկար, բայց որակով բերեք, մենք կնկարենք, այսինքն էլեկտրոնային պեչի ցանկալի թղթային տարբերակով, այստեղ մենք կթվայնացնենք անձը հաստատող փաստաթուղթ տղերքից։ Եվ այս ինֆորմացիան արդեն դրանից հետո խոսել եմ պարոն Թատոյանի հետ, խոսել եմ պարոն Թատոյանի հետ մարդու իրավունքների պաշտպանի հետ, որտեվ երեք նաև ցանկություն կար մարդու իրավունքների պաշտպանին հանդիպելու։ Ձեր խնդրանքը փոխանցել եմ, որ այդ հանդիպումը լինի Գյումրիում, և քանի որ ՄԵԴ-ի և մարդու իրավունքների պաշտպանի գործառույթները ուղղակիորեն փոխկապակցված են, վաղը ժամը 16:00-ին պարոն Թատոյանը, մարդու իրավունքների պաշտպանը և ՄԵԴ-ում հայ ներկայացիչը այստեղ պատրաստ են ձեր բոլոր բարձրացվող հարցերը ներկայացնելու։ Մեր ներկայիս զինվորների, որոնք որ կերևարված են, կարգավիճակի մասին որևիցե տեղեկատվություն ունե՞ք։ Գնահատում է պետը գեներալ գնդապետ Օնիկ Գասպարյանը և գեներալ-լեյտենանտ Փարվանյանը մեկտեղ են Ղարաբաղ հանդիպել են անձամբ Ռուսաստանի Դաշնության ներկայացուցիչ գեներալ Մուրադովի հետ, որ հենց այս պահին էլ այդ բանակցությունները ընդհանրապես տեղեկացված եմ այսքանը որպես զինվորական կոմիսար, ուրիշ պատասխան չունեմ։ Երեխեք 300 կամ միջև քորից են հասել ոտկով, 130 կիլոմետր ոտկով են եկել, ոտկով են հասել երեխեք, միտքը փիջել է, դեթաց կրկնակի նորից երեխաս քրկեցիք, հա երեխան ճակատը ռումբերը կճակատան գնաց խոսալ, կարո՞ղ կամանդի մենք ստացել ենք քնտիր է արուն հոգուն ուղարկել են գնացել են վերջում նշվաստեղում այդ խմբավորման հրամանատարության տակ, և իրանք խնդիրները մնացած առաջադրանքները ստացել են ընդեղից։ Հմի, տվյալ զորամասի և Սեզարի, մենք պահանջում ենք, մեր երեխանքը այդ պրոցեսով հետ բերեք։ Այսօր Թումոյի այգու մոտից է մեկնարկել վարչապետ Նիկոլ Փաշինյանի հրաժարականը պահանջող ընդդիմադիր ուժերի և նրանց աջակիցների բողոքի երթը, որը կրում է արժանապատվության երթ անունը։ Մասնակիցները քայլել են Հալաբյան, հետո Կիևյան, Օրբելիև, Բաղրամյան փողոցներով դեպի փոքր կենտրոն, կոչանելով քաղաքացիներին միանալ իրենց շարժմանը և վստահեցնելով, որ սա ոչ թե իշխանության, այլ հայրենիքի համար տարվող պայքար է։ Ոստիկանությունը ուղեկցել է երթը, այն խաղաղընթացք է ունեցել։ Երթի մասնակիցները կանգ են առել Ֆրանսիայի հրապարակում, որտեղ ելույթների համար հարթակ էր տեղադրված։ Այնտեղ հայրենիքի փրկության շարժում կուսակցությունների խմբի իրավական հարցերով պատասխանատու Արթուր Ղազինյանը հիշեցրել է, որ երեք մի քանի հարցերից բաղկացած նամակ էին փոխանցել Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազություն։ Մասնավորապես հետաքրքրվել էին, թե արդյոք Պաշտպանության նախարարության ռազմական վերահսկողության պետին նախկին պետ Մովսես Հակոբյանի հայտնած տեղեկությունների հիման վրա հարուցված քրեական գործի շրջանակում հարցակնվել է վարչապետը և ինչ կարգավիճակում։ Այսօր նա ընթերցել է դատախազությունից ստացված պատասխանը, այնտեղ նշված է, որ բարձրացված հարցերը ելնելով գործի շահերից այս պահին հրապարակման ենթակա չեն, շարժման կազմակերպիչները նշել են, որ իրենց պայքարը շարունակվելու է այնքան ժամանակ, քանի դեռ վարչապետը հրաժարական չի ներկայացրել։ Ազգային անվտանգության ծառայությունը նոր մանրամասներ է հրապարակել նոյեմբերի 9-ի լույս 10-ի գիշերը Երևանում տեղի ունեցած անկարգությունների գործից։ Անկարգությունների գլխավոր մասնակիցներից մեկին նոր մեղադրանք է առաջադրվել, իսկ նախկին պատգամավոր և բնապահպանության նախարար Վարդան Այվազյանը ձերբակալվել է։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը, հավատարիմ լինելով օրենքի առաջ բոլորի հավասարության, մարդու և քաղաքացու իրավունքներն ու ազատությունները հարգելու և պահպանելու սկզբունքներին, ինչպես նաև հավատարիմ լինելով հասարակության և պետության անվտանգությունը, սահմանադրական կարգը պետության ներքին և արտաքին անվտանգությունն ապահովելու կարևորագույն գործելավոչին, ձեռնարկված օպերատիվ հետախուզական համալիր միջոցառումների արդյունքում կատարված մեծածավալ քննչական ու այլ դատավարական գործողությունների, ինչպես նաև դրանց զուգահեռ ձեռնարկված համալիր օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում բացահայտել է նախկին պաշտոնատար անձի կողմից կազմակերպված բռնություն գործադրելու եղանակով իշխանության յուրացման փորձի դեպքեր։
Մասնավորապես Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության քննչական դեպարտամենտում քննվող քրեական գործով ձեռք է բերվել բավարարապացույցների համակցություն այն մասին, որ ՀԾ-ն ունենալով ընդգծված հակաիշխանական հայացքներ, նախնական համաձայնության գալով նախկինում Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի Հայաստանի Հանրապետական կուսակցություն խմբակցության անդամ տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովի նախկին նախագահ ՎԱ-ի եւ դեռևս ինքնությունները չպարզված այլ անձանց հետ գրանցված լինելով Facebook սոցիալական ցանցում եւ ունենալով հետևորդների զգալի քանակ, նպատակ ունենալով անվստահություն սերմանելու միջոցով իշխանության յուրացման համար ստեղծել նպաստավոր պայմաններ 2019-2020 թվականների ընթացքում Հայաստանի Հանրապետության իշխանությունների, այդ թվում Հայաստանի Հանրապետության վարչապետի եւ նրա ընտանիքի անդամների, Հայաստանի Հանրապետության կառավարության անդամների եւ վերջինիս կազմում ընդգրկված պաշտոնատար անձանց Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի Իմ քայլը խմբակցության падգամավորների հասցեին, ինչպես անձամբ, այնպես էլ իր համակիրների միջոցով բարբերաբար հրապարակել եւ տարածել է վարկաբեկիչ, արատավորող եւ ստահոտ տեղեկություններ, այդ կերպ փորձելով հեղինակազրկել գործող իշխանություններին, արատավորել վերջիններիս եւ հանրության շրջանում իշխանությունը յուրացնելու գործողությունների անմիջական կատարման ժամանակ ստանալ աջակցություն։ 2020 թվականի սեպտեմբերի 27-ին Ադրբեջանի Հանրապետության կողմից Արցախի Հանրապետության դեմ սանձազերծված պատերազմի եւ դրանով պայմանավորված նույն օրը Հայաստանի Հանրապետությունում եւ Արցախի Հանրապետությունում հայտարարված ռազմական դրության պայմաններում 2020 թվականի նոյեմբերի 10-ին պատերազմը դադարեցնելու եւ Արցախի Հանրապետության վերահսկողության ներքո գտնվող մի շարք տարածքներ Ադրբեջանի Հանրապետության վերահսկողությանը հանձնելու մասին Հայաստանի Հանրապետության, Ռուսաստանի Դաշնության եւ Ադրբեջանի Հանրապետության միջև ձեռք բերված համաձայնության վերաբերյալ հայտարարությունը զանգվածային լրատվության միջոցներում հրապարակվելուց հետո ՀԾ-ն, տեղեկանալով Հայաստանի Հանրապետության տարբեր տարածքներում, հատկապես մայրաքաղաք Երևանում գտնվող Հայաստանի Հանրապետության կառավարության, ազգային ժողովի շենքերում եւ պետական նշանակության այլ օբյեկտներում ու հասարակական վայրերում զանգվածային անկարգություններ տեղի ունենալու մասին, գիտակցելով, որ իշխանությունը յուրացնելու համար ստեղծվել են նպաստավոր պայմաններ, մի խումբ անձանց հետ նախնական համաձայնությամբ ձեռնամուխը եղել բռնություն գործադրելու միջոցով, ինչպես նաեւ Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ չնախատեսված այլ եղանակով իշխանությունը զավթելուն ուղղված գործողությունների անմիջական կատարմանը եւ այդ նպատակով նախ մասնակցել է Հայաստանի Հանրապետության ազգային ժողովում կատարվող գույք ոչնչացնելով եւ վնասելով զուգորդված զանգվածային անկարգություններին, որպիսի գործողությունների հետևանքով վտանգվել է հասարակական անվտանգությունը, ապա խմբի մյուս անդամների հետ նկատելով Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանին հատկացված Toyota Land Cruiser մակնիշի ծառայողական ավտոմեքենան, փոխլրացնելով միմյանց գործողությունները, շրջափակել են այն, զանգվածային անկարգությունների մյուս մասնակիցների հետ միասին ճոճել, թափահարել է ավտոմեքենան, փորձելով այն շրջել, բարձրացել է ավտոմեքենայի վրա, բռնություն գործադրելու նպատակով բացել է ավտոմեքենայի վարորդի կողմի դուռը, որի ընթացքում զանգվածային անկարգության մասնակիցները վնասել են Արարատ Միրզոյանի ծառայողական ավտոմեքենան, կոտրելով նաև ավտոմեքենայի ապակիները, այդ կերպ հարկադրելով Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանին եւ վերջինիս անվտանգությունն ապահովող ծառայողներին դուրս գալ ավտոմեքենայից, որից հետո ՀԾ-ն մի խումբ այլ անձանց հետ բռնություն է գործադրել Արարատ Միրզոյանի եւ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության ՊՊՑ ազգային ժողովի նախագահի անվտանգության ապահովման բաժնի ծառայողների նկատմամբ ոտքերով եւ ձեռքերով բազմաթիվ հարվածներ հասցնելով նրանց գլխի եւ մարմնի տարբեր շրջաններին, ինչի հետևանքով Արարատ Միրզոյանը կորցրել է գիտակցությունը եւ տեղափոխվել Էրեբունի բժշկական կենտրոն։ Այնուհետև ՀԾ-ն, շարունակելով իր գործողությունները, մտադրված լինելով ավարտին հասցնել բռնություն գործադրելու միջոցով, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ չնախատեսված այլ եղանակով, այն է, առանց ընտրություններ անցկացնելու, սահմանադրությամբ նախատեսված կարգի խախտմամբ կառավարություն ձևավորելու եւ նման ապօրինի եղանակներով իշխանությունը զավթելու ուղված գործողությունները, անտեսելով Հայաստանի Հանրապետությունում իշխանությունը ժողովրդին պատկանելու Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ նախատեսված նորմը, իշխանությունը ձևավորելու ժողովրդի ազատ կամահայտնության իրավունքը, քննությամբ չպարզված մի խումբ անձանց հետ բռնություն գործադրելու նպատակով Երևան քաղաքի Բաղրամյան պողոտայում փնտրել են Հայաստանի Հանրապետության վարչապետին, Հայաստանի Հանրապետության կառավարության տարածքային քաղաքականությունն իրագործող Հանրապետական գործադիր մարմինների տարածքային ծառայությունների գործունեությունը համակարգող պաշտոնատար անձ հանդիսացող մարզպետներին եւ այդ կերպ վերջնականապես վերացնել իշխանության յուրացման համար առկա բոլոր հնարավոր խոչընդոտները, ինչի մասին տեղեկացրել է կազմակերպիչ նախկինում Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի Հայաստանի Հանրապետական կուսակցություն խմբակցության անդամ տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովի նախկին նախագահ ՎԱ-ին, հորդորելով վերջինիս ձեռնամուխ լինել
Նախապես մշակված ծրագրի համաձայն իրագործել իշխանության յուրացումը, սակայն ՀԾ-ն եւ խմբի մյուս անդամներն իրենց կամքից անկախ հանգամանքներով ավարտին չեն հասցրել հանցագործությունը, քանի որ նրանց ապօրինի գործողությունները չեն ստացել հանրային աջակցություն։ Իսկ Հայաստանի Հանրապետության վարչապետի անվտանգությունն ապահովող ծառայողները կանխել եւ խափանել են Հայաստանի Հանրապետության վարչապետի նկատմամբ բռնություն գործադրելը դեպքից կարճ ժամանակ առաջ Հայաստանի Հանրապետության վարչապետին տեղափոխելով անվտանգ վայր, ինչի կապակցությամբ հետագայում ՀԾ-ն իր համակիրների հետ հեռախոսազրույցի ընթացքում ափսոսանք է հայտնել, նշելով, որ եթե դեպքի օրն իրադարձությունները ճիշտ ձևով ընթանային, ապա արդեն իսկ զավթած կլինեին իշխանությունը, հավելելով, որ սրանք հիմի չէին լինելու։ Հասամ ջան, ի՞նչ կա պանչիկ։ Բան չի, ախտերս։ Դու ասա, ոչի հետ։ Պոնչ, ես իրա այս արտակարգ ռեժիմը գող մնա պահել անգես, թե ոչ մի չես կարանես, ինգես։ Ապա արտակարգ ռեժիմը պատանեն։ Այն առաջորդը, որ ամեն ինչ հետ հատ ճիշտ ձևով ախտես, սրանք հիմի չէին լինելու։ Արե։ Ուրեք։ Արո։ Լես մնամ Նիկոլին մարտպետը։ Ուրեք։ Ախտերս Բաղրամյանի մոտ է։ Ես Բաղրամյանը իշտում եմ։ Էտեղ է փախտում, տղես։ Էտեղ է փախտում։ Ախտը բրիկ։ Կայնի։ Կայնի։ Այվազյան։ Ի՞նչ կա, ի՞նչ է կանում։ Ոչ բան, եկել եմ հիվանդանալ։ Ու։ Ես առաջ հիվանդանում, ոդս չարթվել, ոնց որ այնա դիսեմ ենք այդ հանգնդե թազա։ Ոս հիվանդանոցս էտը ոդտա ջարդրել։ Դա ամեն գա ոդս ոդս ջարդած, չգիտեմ ու ջարդել էտը ջա, բայց քոքեցս մեզ ադարելի չի։ Ինչ է խոսում։ Այդ մեքենային ծեծելուց, նո, դենայ բամոն պետք է զանգի։ Չէ, տավեկը հետս է, նսա եթե դենան ինչ են անում, ոստը լաբուրատ է, չգիտեմ, ես իկ առանց դիպսն են, թե չէ։ Այդ արձը։ Դուք որտեղ եք վա։ Տավեկով եկան Մերյան արձը։ Բաշտանների, մաշտանների բամ։ Ես չսամը տվել եմ, ապար, հենց ի սկզբան եմ, ենում եմ մնացած է։ Այն չվասած վերսերը։ Լավ։ Մնունար կարուզիտ չան են։ Նսա դիպսը խփեմ հետ նոմ ընդեն որիս։ Ավել հաստատ իմացի, հա, վերջի վայրան եթե ջոգեմ համահանում այդ վաղ նոր կացեմ են, ինչ մտածում են։ Արդ, բանա, ինքը համը չի անել։ Ինքը չէ, ապեր, ինքը չէ, ինքը ես գիտեմ, որ համը չի անել։ Հնես մարդ արդեն իրան հետ խոսած է, մարդ է ասեղ։ Ինքը համը չի անել, ու գիտեմ, բրակ։ Ասեք, չէ, դե իրա ձերը իմի շանս շատ բան կա, ասե 95% ասե աղբերը սնես կանել։ Իմ աղբեր, որ մեր աղբերը դուրս է։ Սյո, լավ, շատ բան մի խոսա, բրա։ Մերն ենք ես աստված քո հետ, պրոստո մեր ջոգիկ ինչ են մեր թափուկ ունի, կաբլը մեկ դեն են։ Արխային, ատես հետ բան կանենք։ Սյո, մերն ենք ես, դե դու էլ քեզի ման, ինչ ամես ջոգիր աղբերս։ Եսօր միտինգ դա իշնում ենք, իշնում ենք։ Սյո, իմ ավտովվ իշնենք։ Միտարետ ենք իշնում ենք։ Մի ավտով են ճիշտելու։ Ինչու՞ է սուր ճարտում բրտենք սա։ Ապա դես ուզում եմ առաջարկեմ, արդեն համը հետ մա։ Բայց ու սա ճարտում բրտենք։ Ես ուղղակի մտամ եմ կազմակերպողին, ես ասենք շատ եք ուժեղ։ Հա, ոչ հանել եւ կազմակերպ։ Հենց այդպես դելեգան, ոստիկանության շահերը այլ հաճույքտի, վրա տվեք ու ջարդեք։ Նորադուստի բան։ Այսօր ես ուղղակի եմ պայմանավորվում, ասի ոգոշ, դուտը պետք է մտեք, ասենք ես չինո, ախպեր, давай բառնաշենք կազմակերպող խմբի մոտ, եթե ձեր եք առնելու։ Բացի այդ, ՀԾ-ն Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության քննչական դեպարտամենտում քնվող քրեական գործի շրջանակներում ունենալով մեղադրյալի դատավարական կարգավիճակ 2020 թվականի նոյեմբերի 14-ին Երևան քաղաքի ընդհանուր իրավասության դատարանում քննվող քրեական գործով իր նկատմամբ կալանավորումը որպես խափանման միջոց կիրառելու մասին հարցի քննարկման ժամանակ իր համար բարենպաստ դատական ակտ կայացնելու եւ անազատության մեջ չհայտնվելու համար իր ցանոթի օժանդակությամբ արդարադատությանը չնդոտելու նպատակով միջամտել է գործի քննությանը։ Հագար։ Ախպերս մեր լավ ընկերոջ հետ խոսացին նոր։ Հա։ Ասաց ես այնա ոչ եմ կապվում, մեկը կապնում, հետ խոսամ։ Ասում ես մոմենտը, ասես բայց այդ չան թուլախի պիտի բան անի, ասես ես ո կապնում խոսամ։ Ինչ պետք է անի։ Ասում ես չան թուլ են, ես այնպես կանենք, ոնց ասենք դենց անի։ Իրանք էլ չեն ուզում, որ այդ միջը մնա։ Հա։ Հա, բրադ։ Ախպերս, ուրեմն սենց է։
99%, հա, ասե խնդիր չկա, ախպերս ասե, ասե, հա, բայց որ թողեմ 99%, ասե կնես կանենք թողենք, չեք, հա, ասե մենակ բան վերևից վրես բան չբերեն, ես գիտեմ բրադրա, ասմա, բայց ասմա աշխատեմ ամենալավ ձևով, աշխատեմ, որ ասե իմ ախպեր, խնդիր չլի մեր ախպոր անդեր, պրոստը մեր խնդրանք են դեղ ասե, ասել են բան քեզի ամես գովեք բայս, ջոգիր, որոտել արդեն գիտեմ, որ ովես ենք ես ջոգիր, որ չաս են էլի, ոպշմ ջոգում ես ինչ եմ ուզում, ասեմ, կազմաշ չտաս, որովհետև 99% աշխատել են, որ թողեն քեզ։ Մի խոսքով վերջի դատական համակարգը սրանց լրիվ ատոման ուժով ասում։ Ատոմա սրանց լրիվ։ Բայց դա երկրորդ միջնորդությունն է, որ մերժվում է։ Դատավորը կարդում է ձայնագրությունը։ Իմու Այվազյան Վարդանի խոսակցությունը։ Ասում է ախպեր ինչ կա։ Հեռախոսով էսա տարի ու կես այս լսում է։ Լրիվ, արա տարի ու կես օկտոբերի 21-ից մտել են դատարան, ախպերի լսում են, ու այս Այվազյան Վարդանը հարցնում ասում ախպերի ինչ կա, քվուրով ասում են, ոչմ սրան սենց արին, Արարատին, ասում է ոնց մեռավ, ասում եմ չի արա, հորս արավ մեղքս է կապ այդ էլի քվուրով, իմա կարդում ու սենց, ասում եմ մեղքս է կապ, հազիվ եմ ձեռներից վերցրել, ու այս դատավորը կարդում է այդ քվուրը, քվուր ա գերազդը, ու սենց ծիծաղում ա, ասում է բահը մի ինչ ալնելու, ասում եմ չգիտեմ ախպեր, դրին կավտոն ասինք սրան տարեք հասերեք ուրիշ տեղ, էսի պետք էդ մեզ ուրիշ սցենարով, մեր են մտածած սցենարով էր էսի պետք, համի դատավ, էս քննիչը վրոզի մեղադրանք հապաշտանում։ Նկարագրված հանցավոր առարկները կատարելու համար վարույցն իրականացնող մարմնի կողմից որոշում է կայացվել ՀԾ-ին առաջադրված մեղադրանքը փոփոխելու եւ նրան նոր մեղադրանք առաջադրելու մասին եւ կրկին միջնորդություն է ներկայացվել դատարան, կալանավորում է որպես խափանման միջոց կիրառելու վերաբերյալ, նկատի ունենալով, որ դատարանի կողմից նախորդ միջնորդությունը մերժվել էր։ Միաժամանակ հիշատակված հանցավոր առարկները կատարելու մեջ անմիջականորեն ծագած կասկածանքի հիման վրա ձերբակալվել է նախկինում Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի Հայաստանի Հանրապետական կուսակցություն խմբակցության անդամ տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովի նախկին նախագահ Վ. Ան, ով ներգրավվել է որպես մեղադրյալ եւ միջնորդություն է ներկայացվել դատարան, նրա նկատմամբ կալանավորում է որպես խափանման միջոց կիրառելու վերաբերյալ, որը մերժվել է։ Ձեռնարկվում են օպերատիվ հետախուզական եւ համապատասխան քննչական ու այլ դատավարական գործողություններ խմբի մյուս անդամներին հայտնաբերելու եւ նրանց նկատմամբ համարժեք քրեա իրավական ներգործության միջոցներ կիրառելու, խմբի մյուս անդամների հետագա հանցավոր գործունեությունը կանխելու, խափանելու եւ չեզոքացնելու ուղղությամբ։ Հարկ է նշել, որ քրեական գործի նախաքննության ընթացքում ձեռնարկված անհետաձգելի քննչական գործողությունների, այդ թվում 100-ից ավելի խուզարկությունների արդյունքում վարույթն իրականացնող մարմնի տրամադրության տակ հայտնվել են Հայաստանի Հանրապետությունում գործունեություն ծավալող տարբեր կուսակցությունների ղեկավար կազմում ընդգրկված անձանց կողմից հետագա հավաքների ժամանակ բռնություններ, զանգվածային անկարգություններ կազմակերպելու, բռնության միջոցով ներքին անկայունություն հրահրելու մտադրություններ ունենալու մասին փաստական տվյալներ։ Հարգելի հայրենակիցներ, ազգային անվտանգության ծառայությունը կրկին տեղեկացնում է, որ երկրում ստեղծվել են զանգվածային անկարգությունների իրականացման իրական վտանգներ։ Ուստի հորդորում է զերծ մնալ պետության ներքին վիճակն ապակայունացնող, մարդկանց կյանքն ու առողջությունը վտանգող անթույլատրելի գործելավոչից, ցուցաբերել քաղաքացիական բարձր պատասխանատվություն եւ իրավահպատակ վարքագից, չտրվել սադրանքներին եւ ըստ այդմ վտանգի տակ չդնել երկրի ներքին ու արտաքին անվտանգությունը, եւ զգուշացնում է, որ ծառայությունը լիարժեք տիրապետում է օպերատիվ իրավիճակին եւ վճռականորեն չեզոքացնելու է պետականության եւ սահմանադրական կարգի դեմ ուղված ցանկացած տեսակի ոտնձգ քություն։ Ազգային անվտանգության ծառայությունը կոչ է անում գործել բացառապես օրինականության եւ իրավունքի գերակայության դաշտում եւ ակնկալում է նաեւ այս գործընթացում հասարակության լայն շերտերի աջակցությունը իշխանության մարմիններին հայտնելու պետականության եւ սահմանադրական կարգի դեմ ուղված հանցավոր դրսեւորումների վերաբերյալ իրենց հայտնի դարձած տեղեկությունները ի նպաստ Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության, ներքին եւ արտաքին անվտանգության, եւ հիշեցնում է, որ անկախ քաղաքական հայացքներից դրանք բարձրագույն արժեքներ են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։
Շարունակում ենք թողարկումը։ Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահը մեկնել է Մոսկվա։ Նախագահի գրասենյակից հայտնում են, որ Ռոբերտ Քոչարյանի երրորդ այցը մասնավոր է։ Վերադառնանք Վլադիմիր Պուտինի այսօր կայացած ասուլիսին։ Հորիզոն առանձնացրել է հարց ու պատասխանի ամենաուշագրավ դրվագները։ Այս տարի Վլադիմիր Պուտինի ամենամյա մամուլի ասուլիսը տևել է 4.5 ժամ։ Նախագահի պաշտոնում Պուտինն ուղիղ եթերով լրագրողների հարցերին է պատասխանել արդեն 16-րդ անգամ։ Քննարկված գլխավոր թեմաներից մեկը կորոնավիրուսի համավարակն էր եւ դրան նետած մարտահրավերները։ Ըստ Պուտինի, աշխարի ոչ մի երկրի առողջապահական համակարգ պատրաստ չէր համավարակին, սակայն Ռուսաստանի առողջապահական համակարգը բավական արդյունավետ էր այլ երկրների համեմատությամբ։ Վլադիմիր Պուտինը շեշտել է, որ Ռուսաստանը կորոնավիրուսի դեմ պատվաստանյութ ստեղծող աշխարհում առաջին երկիրն է։ Ըստ Ռուսաստանի նախագահի, հավաքական իմունիտետ ձևավորելու համար հարկավոր է զանգվածային պատվաստումներ կատարել։ Լրագրողները հետաքրքրվել են, արդյոք Պուտինն ինքը պատվաստվել է։ Քաղաքացիական շրջանառության համար հասանելի պատվաստանյութը նախատեսված է որոշակի խմբի քաղաքացիների համար։ Ինձ նմաններին պատվաստանյութերն առայժմ չեն հասել։ Եվս մեկ անգամ կրկնում եմ, այդ հարցում ես շատ օրինապաշտ մարդ եմ։ Լսում եմ մեր մասնագետների խորհուրդները։ Ես առայժմ չեմ պատվաստվել, բայց անպայման կանեմ դա։ Ռուսական ընդդիմության համար թերևս ամենասպասված հարցը Ալեքսեյ Նավալնիի թունավորմանն էր վերաբերում։ Ինչպես Նավալնին, այնպես էլ արևմտյան երկրների քաղաքական շրջանակներում համոզված են, որ թունավորման հետևում կանգնած է անձամբ Վլադիմիր Պուտինը։ Իսկ Պուտինը կարծում է, որ այս ամենը Նավալնիի կողմից օգտագործվող քաղաքական պայքարի հնարք է։ Ինչու պետք է մենք նրան թունավորեինք։ Դա ծիծաղելի է։ Եթե պետք լիներ, գործը ավարտին կհասցվեր։ Դա հնարք է որոշակի մակարդակի հասնելու համար։ Ասելու, ինձ վերաբերվեք ինչպես համազգային մասշտաբի մարդու։ Քաղաքական պայքարի այդ հնարքը կիրառվում է ամբողջ աշխարհում, սակայն պետք չէ նման հնարքներից օգտվել։ Հարկավոր է սեփական արժեքն ապացուցել կամ կոնկրետ գործերով, կամ կոնկրետ ծրագրով, որը իրատեսական կլինի և կկիրառվի այս երկրում։ Ինչ վերաբերում է Ուկրաինայի հետ հարաբերությունների կարգավորմանը, ըստ Պուտինի, դա կախված է Ուկրաինայի իշխանություններից։ Ռուսաստանի նախագահի համոզմամբ Դոնբասում իրավիճակի կարգավորման առումով Կիևը չի պատրաստվում կատարել ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի բանաձևով հաստատված Մինսկի համաձայնագրերը։ Ըստ Պուտինի, հարկավոր է հարգալից վերաբերմունք դրսևորել համաձայնագրի մյուս կողմի Դոնբասի նկատմամբ։ Գործող իշխանությունները եկել են երկիրը միավորելու, Դոնբասի հակամարտությանը վերջ տնելու և Ռուսաստանի հետ հարաբերությունները կարգավորելու կարգախոսով, սակայն ոչինչ չի ստացվում, նրանց չի բավականացնում քաղաքական խիզախությունը և գործընթացը մեռնում է։ Ռուսաստանն ինչպես աջակցում էր Դոնբասին, այդպես էլ շարունակելու է։ Մենք ավելացնելու ենք այդ աջակցությունը արտադրության, սոցիալական հարցերի, ենթակառուցվածքային բնույթի հարցերի կարգավորմամբ։ Ռուսաստանի եւ արևմտյան երկրների վատ տարածող հարաբերությունների վերաբերյալ հարց է ուղղել BBC-ին։ Արդյոք Պուտինը չի կարծում, որ 20 տարի լինելով իշխանության ինքը նույնպես պատասխանատվության իր բաժինն ունի հարաբերությունների փչացման գործում։ Կոսովոյում խորհրդարանն ընդունեց որոշում եւ դուք այդ ամենը կուլ տվեցիք ու ասացիք, որ դա ճիշտ է, այդպես լավ է, ժողովրդավար է։ Ղրիմում մարդիկ եկան հանրաքվեի, քվեարկեցին, բայց չգիտես ինչու, դա ձեզ դուր չի գալիս։ Ղրիմցիների նկատմամբ պատժամիջոցներ են կիրառում։ Եթե դա բռնակցում է, ապա նրանք մեղավոր չեն ոչ մի բանում։ Իսկ եթե դա բռնակցում չէ, այլ նրանց քվեարկության արդյունքը, ապա պետք է ընդունել, որ դա ժողովրդավարություն է եւ նրանց հանգիստ թողնել։ Մենք լսել ենք խոստումներ, որ ՆԱՏՕ-ն չի ընդլայնվի դեպի արևելք, բայց ՆԱՏՕ-ն ընդլայնվում է։ Միթե մենք ենք դուրս եկել միջին հեռահարության հրթիռների մասին պայմանագրից, ամերիկացիներն են դուրս եկել, հետո էլ դուրս են եկել բաց երկնքի մասին համաձայնագրից։ Եվ ինչպես, եւ ինչ, որպես ՆԱՏՕ-ի երկիր դուք պետք է մեր վերևում թռչեք եւ տեղեկատվություն փոխանցեք ամերիկացիներին։ Դուք խելացի մարդիկ եք, ինչու է ձեզ թվում, թե մենք հիմար ենք։ Ինչու եք կարծում, որ տարական բաներ չենք կարող վերլուծել։ Ուզում եմ հիշել մուլտֆիլմից հայտնի Լեոպոլդ կատվի բառերը. «Տղերք, եկեք համերաշխ ապրենք»։ Ինչ վերաբերում է Ռուսաստանի եւ Միացյալ Նահանգների միջև կնքված ռազմավարական հարցակողական սպառազինությունների կրճատման մասին պայմանագրին, որի ժամկետը լրանում է փետրվարին, Պուտինը պատրաստակամություն է հայտնել այս հարցում համագործակցել Միացյալ Նահանգների ընտրված նախագահ Ջո Բայդենի հետ։ Կրեմլի ղեկավարը նաեւ հայտնել է, որ Ռուսաստանն ավարտել է գերձայնային զենքի ստեղծման աշխատանքները։ Մամուլի ասուլիսի ավարտին Վլադիմիր Պուտինին խնդրել են ասել, թե ինչ բարեմաղթանքներ ունի հաջորդ տարվա համար եւ ինչ կենաց կխմի ամանորյա գիշերը։ Ինչ վերաբերում է կենացներին, ես ինչպես ցանկացած քաղաքացի շատ կենացներ ունեմ։ Կարևորն այն է, որ խմած շամպայնի կամ այլ խմիչքի քանակությունը չափավոր լինի, իսկ կենացների քանակը կարևոր չէ։ Մենք բոլորս պետք է խմենք մեր հարազատների, ընտանիքի, ընկերների, գործընկերների կենացը, բայց ինձ մոտ, իմ ընկերների մոտ, իմ ընտանիքում կարևոր կենացը միշտ մեկն է՝ Ռուսաստանի կենացը։
Չնայած արցան ծասուլիսը 4.5 ժամ է տևել, սակայն ավարտից հետո Վլադիմիր Պուտինը չի շտապել հեռանալ։ Նախագահի հետ նույն սրահում գտնվող լրագրողները լրացուցիչ հարցեր են տվել նրան։ Ի դեպ, Վլադիմիր Պուտինը հայտնել է, որ Սպիտակ բաժակում թե է լցված։ Նաև ցույց է տվել մամուլի ասուլիսի ընթացքում իր կատարած գրառումները։ Սյուզաննա Չրաղյան, Հորիզոն։ Անցնենք եղանակի տեսությանը, Գագիկ Սուրենյանը այստեղ է, խնդրեմ Գագիկ, եղանակային կանխատեսումները ներկայացրու։ Շնորհակալություն, Քրիստինե։ Վաղը մեր հանրապետության տարածքի շրջանների մեծ մասում եղանակը կայունանում է, բանն այն է, որ Հայաստանում գործող ցիկլոնը տեղափոխվում է դեպի հարավարևելք, արբանյակային լուսանկարի վրա դուք նույնպես տեսնում եք, որ նրա անպամատության ծածկը արդեն իջնում է դեպի հարավ։ Այսպիսով առաջիկա ժամերից սկսած հանրապետության շրջանների մեծ մասում տեղումները կդադարեն, դրանք վաղը պահպանվելու են միայն Սյունիքում, Վայոց ձորում և Արցախում, հանրապետության մյուս շրջաններում սպասվում է առանց տեղումների եղանակ։ Պայմանավորված եղանակի պարզեցման հետ շրջանների մեծ մասում այսօր գիշեր օդի ջերմաստիճանը նվազելու է մոտ 5-ից 7 աստիճանով։ Արցախում տեղումները կշարունակվեն, լեռնային շրջաններում ձյան տեսքով, Ստեփանակերտում գիշերը 0-ին մոտ է, ցերեկը 4-ից 5 աստիճան տաքություն է կանխատեսվում։ Սյունիքում սպասվում են տեղումներ, նախալեռներում առատ ձյուն կտեղա, հովիտներում անձրևի տեսքով են հիմնականում տեղումները, հովտային գոտում գիշերը 0-4 աստիճան է, ցերեկը 5-ից 6, նախալեռներում գիշերը -1-ից -4 աստիճան է, ցերեկը 2-ից 5 աստիճան տաքություն է կանխատեսվում։ Վայոց ձորի մարզում սպասվում են տեղումներ, բայց կեսօրից հետո այստեղ արդեն կդիտվի տեղումների դադար։ Լեռնային շրջաններում գիշերը -5-6 աստիճան է, ցերեկը 0+1, նախալեռներում գիշերը 0+1 աստիճան է, ցերեկը 5-6 աստիճան տաքություն է կանխատեսվում։ Գեղարքունիքի մարզում սպասվում է առանց տեղումների եղանակ, գիշերը -4-ից -8 աստիճան է, ցերեկը 2-4 աստիճան տաքություն է կանխատեսվում։ Եղանակը կպարզի և տեղումները կդադարեն նաև Կոտայքի մարզում, լեռնային շրջաններում գիշերը -5-ից -8 աստիճան է, ցերեկը 0, նախալեռներում գիշերը 0+1 աստիճան է, ցերեկը 4-6։ Արարատյան դաշտում սպասվում է առանց տեղումների եղանակ, Արարատի մարզում գիշերը 1-2 աստիճան է, ցերեկը 7, Արմավիրի մարզում գիշերը 0+1 աստիճան է, ցերեկը 6-7 աստիճան տաքություն է կանխատեսվում։ Հարակածոտնի մարզում օրը կանցնի առանց տեղումների, լեռնային շրջաններում գիշերը -3-6 աստիճան է, ցերեկը 0-2, նախալեռներում գիշերը 0-ին մոտ է, ցերեկը 6-7 աստիճան տաքություն է կանխատեսվում։ Եղանակի պարզեցում և տեղումների դադար է սպասվում նաև Տավուշում, գիշերը այստեղ 2 աստիճան ցրտից 2 աստիճան տաքություն է, ցերեկը 4-6 աստիճան տաք է։ Լոռիում օրը կանցնի առանց տեղումների, գիշերը -3-7 աստիճան է, ցերեկը 2-4 աստիճան տաք է։ Շիրակում սպասվում է առանց տեղումների եղանակ, գիշերային ժամերին -5-ից -10 աստիճան է, ցերեկը 2 աստիճան ցրտից 1 աստիճան տաքություն է, և Երևանում առաջիկա ժամերից տեղումները կդադարեն, վաղը սպասվում է եղանակի պարզեցում և առանց տեղումների եղանակ, գիշերը մայրաքաղաքում +1-+2 աստիճան է, ցերեկը 7-8 աստիճան տաքություն է կանխատեսվում։ Շնորհակալություն Գագիկ, և այսօր այսքանը, մենք ձեզ հրաժեշտ ենք տալիս, բարի գիշեր։